Որ նա ձեր բոլորի Նիկոլի էլ այդ թվում ու լույսի բանակի տարբերությունը, որ մենք ի տարբերություն ձեզ ասում ենք, որ մեկը մեր հանդեպ շշկռվի, մաման կլացացնենք, ոչ թե 150 տարով պահանջատեր են կլնելու։ Ու որ ասում եմ մաման կլացացնենք, շատերը նորից այդ ողբանավակ քարոզները ուտելուց հետո հարցնում են՝ այդ ոնց է, մենք թույլ ենք, մենք չենք կարա, փոքր ենք, ամեն ասածս հաստատված ու հանրայնացված է։ Մտեք լույսի բանակի կայք, ծրագրերը ուսումնասիրեք ու մի քիչ միջուկ ունեցող տաղավարի քաղաքականության մտածողություն սովորեք։ Բացի այդ էլ մեր կայքում ամեն ինչ մանրամասն կա, թե ոնց ու ինչ ենք անելու։ Բնականաբար հանրայնացման համար թույլատրելի սահմաններում։ Այ էդ է կանխարգելիչ քաղաքականությունը, որ մատներս կծեք, թևներդ քոքից կպոկենք, ոչ թե հանկարծ մեզ միլիոններով կոտորեք, նայեք, հա մենք 100 տարի պահանջելու ենք։ Ասենք, լավ է, սա Էսքան ասեցիր, մի հատ չլսեցինք, ասես կպատժենք, պատժամիջոցներ կկիրառենք կամ նման մի բան։ Էդ է սպառնալիքդ ազգիդ կոտորելու դիմաց, որ 100-130 տարի պահանջելու ես, լուրջ։ Քեզ հարցնում են ինչ եք անելու արցախցիների համար, դու պատասխանում ես մենք 100 տարի պահանջատեր ենք ելնելու։ Լավ, ըստ քեզ, այդ քո ասածը ռազմավարություն է, թե ազգային ողբի հավերժական աուդիո գիրք։ Ու հենց տեղա ձեր համակարգի ամբողջ մտածողության ողբերգությունը։ Դուք ազգին սովորացնում եք ոչ թե ուժի հոգեբանություն, այլ վերապրողի, անընդհատ վերապրելու։ Ձեր ամբողջ ենթատեքստը էս է, որ մեզ կարան կոտորեն, բայց մենք էդի երկար կհիշենք։ Ես ուզում եմ ժողովուրդը մի հատ հարց տա, էլի, մասնավորապես այս ուժեղ Հայաստանի աջակիցները։ Լավ, բա ինչի պետք է մեզ ընդհանրապես կոտորեն։ Ինչի է ամբողջ քաղաքական խոսույթը կառուցված ոչ թե թշնամուն կանխելու, այլ հետո պահանջատեր դառնալու տրամաբանության վրա։ Այստեղ է տարբերությունը ձեր բոլորի ու լույսի բանակի մտածողության մեջ։ Դուք խոսում եք ողբերգությունից հետո հիշելու մասին, մենք խոսում ենք նենց ուժեղանալու մասին, որ մեկը նույնիսկ չհամարձակվի շշկռվի հայ ազգի ուղղությամբ։ Այ էդ է կանխարգելիչ պետական մտածողությունը, որը դուք չունեք։ Իսկ լույսի բանակի կանխարգելիչ քաղաքականությունը նշանակում է նենց պետություն, նենց բանակ, նենց տեխնոլոգիական ու ռազմավարական համակարգ, նենց պատասխան հարվածի դոկտրին, որ թշնամին նախքան հարձակվելը հաշվի նստի ոչ թե մեր ցավի կամ հիշողության, այլ մեր պատժելու կարողության հետ։ Ռազմական ծրագիրդ ոնց լսեցինք, մենակ դրոններից պաշտպանվելն է։ Մի հատ հակադարձ հարվածի պատրաստության մասին խոսք կամ ծրագիր ունես։ Դարերով մենակ պաշտպանվելու ենք պատրաստվել, դրա համար էլ այսօր էսօրի ենք։ Ու դու էլ իբր նոր ուժ ես, հա, նոր գաղափարներով, այդ դու էլ էլի խոսում ես մենակ պաշտպանվելուց։ Չեմ հասկանում, այս երկրում ձեր համար մենակ պաշտպանվելու մրցույթ, հա։ Հայաստանին շատ վաղուց արդեն մենակ պաշտպանվել չի պետք, այլ պետք է հստակ ազգային գաղափարախոսություն, պետական ու ռազմական ողնաշար, դիրք ու կարևորություն միջազգային հարթակում, ոչ թե նորից պաշտպանվել, կուշտ հաց ուտել ու նորից պաշտպանվել մինչև հաջորդ հաց ուտելը։ Այդ 0% հարկով եք ուզում աշխարհում հարգանք ունենաք, թե բնակչության կուշտ փորով եք ուզում թշնամի վախացնեք։ Այսինքն ասածդ այն է, որ գալու ես ասես, խնդրում ենք մեզ նորից մի կոտորեք, որովհետև հետո շատ երկար պահանջելու ենք։ Լուրջ։ Ես մի բան գիտեմ, որ մեր հայ ժողովուրդը վերջապես պետք է հասկանա ձեր բոլորի ու լույսի բանակի տարբերությունը։ Պահանջատիրությունը, եթե դրա հետևում ուժ չկա, վերածվում է երկարաձգված ողբի։ Իսկ ուժը, մանավանդ եթե դրա հետևում ազգային կամք կա, դառնում է այն լեզուն, որը անգամ հայերեն չիմացող թշնամին հասկանում է։ Ու ձեր նման քաղաքական ուժերի պատճառով է, որ Հայաստանի քաղաքական դաշտում ամենահեշտ բանը ողբերգությունից բարոյական դեկլարացիա սարքելն է, իսկ ամենադժվարը ողբերգությունից ուժի համակարգ կառուցելը։ Քո այս ամբողջ հարցազրույցը ընդամենը մի հատ քաղաքական պոեզիա էր։ Ու այդ պոեզիայից մի միտք էլ կա, որ ուզում եմ առանձնահատուկ անդրադառնամ։ Ասում ես, արցախցիները ողջ հասան Հայաստան, որովհետև վերջի 50 տարվա ցեղասպանության ճանաչման գործընթացը սահմանափակեց Ադրբեջանի գործողությունները։ Այսինքն փորձում ես ներկայացնել, որ միջազգային ճանաչումները դառան անվտանգության հիմնական երաշխիք։ Հələ ժողովուրդ, եկեք մի հատ Նարեկին քաղաքական հասունությամբ հարց տանք, էլի։ Եթե այդ ճանաչումներն այդքան ուժեղ զսպող մեխանիզմ էին, բա ինչի Արցախը ամբողջությամբ հայաթափվեց, ինչի 120 հազար մարդ դուրս եկավ իր հայրենիքից, ինչի աշխարհը հերթով չակերտավոր մտահոգություն հայտնեց, հետո անցավ իր գործերին։ Ինչի ցեղասպանությունը ճանաչած պետությունները չկանխեցին էթնիկ զտումը, որովհետև իրական աշխարհաքաղաքականությունը գործում է ոչ թե ցավի, այլ ուժի հարաբերակցության վրա։ Էս ա այն դաժան ճշմարտությունը, որը Հայաստանի քաղաքական դասը տարիներով վախեցել է ասի ժողովրդին։ Այո, ցեղասպանության ճանաչումը կարևոր է, դրանում անգամ խոսք չկա։ Այո, պատմական հիշողությունը կարևոր է ու այո, պահանջատիրությունը կարևոր է, բայց երբ դու այդ ներկայացնում ես որպես անվտանգության հիմնական մեխանիզմ, դու վտանգավոր պատրանք ես ստեղծում ժողովրդի մեջ։ Եթե պետությունը թույլ է, ապա կողմնորոշված է, ռազմավարական կամք չունի ու իր ուշքը միտքը կամ էժան լոլիկն է կամ էլ 0% հարկը, ապա նույնիսկ միջազգային ամենասիրուն հայտարարությունները չեն փրկելու քեզ։ Աշխարհը հարգում է ոչ թե մենակ հիշողություն ունեցող ազգին, այլ այդ հիշողությունը ուժի վերածած ազգին։ Ու նկատել ես, որ շատ հաճախ ես Իսրայելի օրինակը բերում, բայց չես հասկանում դրա էությունը։ Իսրայելը Հոլոքոստի հիշողությունը չդարձրեց մենակ դիվանագիտական արշավ, ինքը այդ դարձրեց ազգային անվտանգության ճարտարապետություն։ Իրանց տրամաբանությունը էս էր. եթե աշխարհը մի անգամ լռել է, ուրեմն երկրորդ անգամ մեր անվտանգության գլխավոր պատասխանատուն մենակ մենք ենք։ Ու հենց էդ ա պետական մտածողությունը։ Իսկ դու նորից փորձում ես մարդկանց համոզես, որ եթե բավական երկար պահանջատեր լինենք, պատմությունը ինքը իրան կլուծվի։ Պատմությունը ոչ մի բան ինքը իրան չի լուծում։ Պատմությունը պատկանում է ուժեղներին, ու ուժեղ մենակ անունով չէ, այդ որ անունները դրել եք Ուժեղ Հայաստան, այլ քաղաքական դիրքորոշմամբ, պետական կամքով, պատասխան հարվածի պատրաստակամությամբ, ռազմավարական սառնասրտությամբ ու թշնամու հաշվարկները ջարդող ուժով։ Ուժեղը այն չի, ով բեմից արդարություն բառն ա շատ ասում, ուժեղը այն ա, որի գոյությունն արդեն հակառակորդի համար ռիսկ ա։ Օրինակ, իմ ու Լույսի բանակի գոյությունը մենակ, միայն մեր գոյությունը արդեն մեծ ռիսկ ա հայ ազգի թշնամիների համար։ Ես կարամ ասեմ, որ մենք ուժեղ ենք, ձեր ի՞նչն ա ուժեղ։ Erməni Hərbi Vətənpərvərlik Təşkilatının rəhbəri Karen Arayan bildirib ki, faktlara görə Xocalıda soyqırım olmadığını sübut edə bilər. Xocalı soyqırımı zamanı zərər çəkmiş azərbaycanlılar Karen Arayanın bu bəyanatına necə reaksiya verəcəklər? Главой армии света. Зовут Карен Араян. Я Bundan əlavə, bu yaxınlarda Ermənistanda hakimiyyətə can atan erməni revanşisti Karen Arayan bizə məlum oldu. Армянский нацист под именем Армия Света. Озвучили одним из армянских, чего там греха таить, неонацистов. Речь идет о Карене Араяне. Ermənistan hakimiyyəti də susur. Sirius dəstəsi Ermənistanda qeydiyyata alınmayıb. Sirius Ermənistanda bir Karen Arayan tərəfindən idarə olunan qanunsuz bir dəstədir. В эфире очередной выпуск военно-аналитической программы «Полигон» на канале CBC. Если армянский реваншизм только сейчас воспринимается специалистами извне как реальная сила, способная воздействовать на определенные процессы, то для силовых структур азербайджанской стороны Ուժեղը այն չի, ով 100 տարի պահանջելու մասին ա խոսում։ Ուժեղը այն ա, որի պատճառով թշնամիները մի վայրկյանում 100 պլաններ են փոխում։ Ուժեղ պետությունը այն չի, որ իր ցավը անընդհատ ցուցադրում է աշխարհին։ Ուժեղ պետությունը այն ա, որի հնարավորությունները աշխարհն ա հաշվում։ Ու ընդհանրապես լավ հիշեք, որ ուժեղությունը լոզունգ չի, ուժեղությունը բանակ ա, տեխնոլոգիա ա, հետախուզություն ա, պատմության իմացություն ա, արդյունաբերություն ա, կամք ա ու վախ ներշնչող պատասխանատվության մեխանիզմ ա։ Որովհետև աշխարհաքաղաքականության մեջ հարգում են ոչ թե ամենաբարձր լացողներին, այլ ամենաբարձր գին թելադրողներին։ Ու հիմա ամենավտանգավոր հատվածը։ Այդ 100 տարի անցնի, 130 տարի անցնի, մենք լինելու ենք պահանջատեր։ Լավ միտք ա հնչում, էմոցիոնալ ա հնչում, հայրենասիրական ա հնչում, բայց կա մի հարց. պահանջատեր ինչով, ֆեյսբուքյան ստատուսներով, հուզական ելույթներով տարբեր ամբիոններից կամ հանրահավաքներին, թե սիմվոլիկ հայտարարություններից կախված քաղաքականությամբ։ Հայաստանի գլխավոր խնդիրը հիմա նույնիսկ պարտությունը չի։ Գլխավոր խնդիրն այն ա, որ մեր քաղաքական դաշտի մեծ մասը հələ չի հասկացել, որ 21-րդ դարում զոհի հիշողությունը ինքը իրանով անվտանգության համակարգ չի։ Եթե հիշողությունը ուժ չդառավ, ինքը դառնում է ընդամենը տարելից։ Ու հիմա ամենադաժան ճշմարտությունը. Արցախը չկորավ, որովհետև աշխարհը չգիտեր մեր ցավը։ Աշխարհը կորավ, որովհետև աշխարհը տեսավ, որ մեր քաղաքական դասը ցավի մասին ավելի շատ ա խոսում, քան ուժի։ Մի մասը ժողովրդին կերակրում էր խաղաղության պատրանքով, մյուս մասը պահանջատիրության էմոցիոնալ ռոմանտիզմով։ Բայց երկուսն էլ շրջանցել են ամենակարևոր հարցը, թե ոնց դարձնենք Հայաստանը նենց պետություն, որի ժողովրդի անվտանգությունը այլևս կախված չլինի ուրիշների խղճից։ Ու հենց տեղից է սկսվում իրական ազգային քաղաքականությունը, որն այսօր առաջարկում է մենակ Լույսի բանակը։ ու մինչև որոշակի զանգվածը կփորձի այսքանը մարսել, լսեք Նարեկի հաջորդ, բայց արդեն Նիկոլի թեզը կրկնող միտքը։ Ուշադրությամբ նայեք, որովհետև էս արդեն սովորական հարցազրույց չի, էս քաղաքական մտածողության ռենտգեն է։ Իր ուղերձում Նիկոլ Փաշինյանը ասում է, որ հայոց ցեղասպանության ճանաչումը միջազգային խաղացողների համար, այսպես ասած, իրար դեմ պայքարի գործիք է եղել։ Նա մատնանշում է, որ մեր տարածքը 29743 քառակուսի կիլոմետր է, թեր բնակեցված է։ Թող Փաշինյանը չզուգորդի երկու բան։ Նա այստեղ խաղ է ներկայացնում մեր հասարակությանը, հայոց ցեղասպանության ճանաչումը եւ տարածքային նկրտումները երկու տարբեր բաներ են։ Երկու տարբեր բաներ են։ Մենք պետք է հայոց ցեղասպանության ճանաչումը որպես արդարության վերականգնում։ Հայաստանի Հանրապետությունը չունի տարածքային նկրտում հարևան որևէ երկրի նկատմամբ։ Չեք ասում գնալու եք Արևմտյան Հայաստան։ Չունի տարածքային նկրտում։ Արևմտյան Հայաստանը մեր հայրենիքն է, բայց ոչ Հայաստանի Հանրապետությունը չունի որևէ տարածքային նկրտում։ Հայ ժողովրդի հայրենիքն է, բայց ոչ Հայաստանի Հանրապետությունը։ Հայաստանի Հանրապետությունը չունի որևէ նկրտում։ Եվ նա թող երկու բաները չմիացնի, երկու հարցերը։ Միայն Թուրքիայից չէ, չունի որևէ։ Որևէ նկրտում։ Արցախը։ Ասեմ։ Այո, բոլոր հարևաններից Հայաստանի Հանրապետությունը չունի նկրտում։ Այդ թվում Արցախը։ Արցախը, Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը անկախ միավոր է միշտ եղել եւ Հայաստանի մաս չի կազմել, անկախ միավոր է։ Ճանաչված անկախությամբ, իր անկախության օրով։ Այդ դրա վերաբերյալ ինչ գործընթաց է սպասվում, եթե դուք գաք իշխանության։ Մենք պետք է իրականությանը առերեսվենք, ճիշտ ամենամեծ այս պահին ուղղակի մեր արցախահայերի իրենց հայրենիք վերադառնալու, անվտանգ վերադառնալու իրավունքն է։ Պարոն Կարապետյան, դեռ ուժը Հայաստանը եւս մեկ անգամ եմ ուզում նշեմ։ Հայաստանը տարածքային նկրտում չունի։ Հայաստանի Հանրապետությունը տարածքային նկրտում չունի տարածաշրջանային որևէ երկրի հանդեպ։ Ուղղակի մենք երկարաժամկետ արդարության կողմնակից ենք։ Մենք կողմնակից ենք։ Երկարաժամկետ արդարություն։ Արդարությունը մեր նախնիներից սպանել են 1.5 միլիոն մարդ, պետք է Թուրքիայի Հանրապետությունը եւ թուրքական հասարակությունը ընդունի այդ մեղքը, որ Օսմանյան կայսրությունը, Թուրքիայի Հանրապետության նախորդ պետությունը, Օսմանյան կայսրությունը կատարել է այդպիսի ոճիր իր տարածքում ապրող հայերի եւ մյուս քրիստոնյաների հանդեպ։ Նայեք ինչ է ստացվում։ Նարեկը մի կողմից ասում է Արևմտյան Հայաստանը մեր հայրենիքն է, բայց հաջորդ նախադասությամբ ասում է Հայաստանի Հանրապետությունը որևէ տարածքային նկրտում չունի։ Այսինքն պատմականորեն քոնն է, բայց քաղաքականորեն դու ոչ մի բան չես պահանջում։ Հիմա հայր ջան, ես ուզում եմ, որ դուք հասկանաք, թե էս իրականում ինչ է նշանակում։ Էս նշանակում է հիշողություն առանց կամքի, ինքնություն առանց իրավունքի ու պատմություն առանց քաղաքական շարունակության։ Հիմա ո՞րն է Նարեկի ու Նիկոլի վարած քաղաքականության տարբերությունը, փորձեք մեկդ ասեք, էլի։ Էս նույն ստորացած վիճակը ուղղակի 0% հարկերով, հա, էդ է տարբերությունը։ Ախր էս արդեն ազգային գաղափարախոսություն չի, էս թանգարանային ազգայնականություն է։ Ու ամենածիծաղելունը գիտեք ո՞րն է, էս երիտասարդն ասում է հայոց ցեղասպանության ճանաչումը ու տարածքային նկրտումները տարբեր բաներ են։ Եթե ուղեղներս անջատենք ու դրան նայենք մենակ տեխնիկապես, ապա հա, դրանք տարբեր բաներ են։ Իսկ քաղաքական իրականության մեջ դրանք ամբողջությամբ անջատելը արդեն ինքնակամ անդամահատում է։ Հիմա ի՞նչ անենք, Նարեկին արդարացնելու համար ուղեղներս անջատենք։ Դե հենա Նիկոլին սատարողներն էլ են էլի տենց անում։ Նիկոլի ասածները արդարացնելու համար ուղեղները անջատում են։ Ու մենակ Նիկոլին չէ։ Ամեն մեկը իր նախընտրածին արդարացնելու համար պետք է ինչ-որ տեղ իր ուղեղն ու գիտակցությունը անջատի։ Մենակ լույսի բանակի աջակիցներն են, որ ճիշտ հակառակն է։ Մինչև ուղեղը չի միանա, մարդը չի կարա մեզ հասկանա ու աջակցի, որտեվ մեր գաղափարը հասկանալու համար ոչ թե ուղեղ անջատել է պետք, այլ պետք է դրա ճիշտ հակառակը, պետք է միացնել ուղեղը, պետք է գիտակցել ու հասկանալ։ Մեզ հասկանալու համար պետք է ոչ թե ստրուկի, այլ տիրոջ մտածելակերպ, պետք է քննադատական ուղեղ ու բարձր IQ։ Մեր տարբերությունն ու բացառիկությունը հենց դրանում է։ Ու հիմա նորից գանք Նարեկի խոսքին։ Եթե դու ասում ես, այո, մեզ ցեղասպանել են, այո, մեր հայրենիքում, այո, 1.5 միլիոն հայ են ոչնչացրել, այո, Արևմտյան Հայաստանը մեր հայրենիքն է, բայց հետո ավելացնում ես, բայց մենք ոչ մի տարածքային քաղաքական, իրավական կամ պետական պահանջ չունենք, ապա դու գործնականում ցեղասպանությունը վերածում ես ընդամենը բարոյական բողոքի։ Այսինքն մեզ սպանել են, բայց մենք ոչ մի բան չենք պահանջում, բացի նրանից, որ թուրքերն ասեն, այո, սպանել ենք։ Լուրջ։ Էս ա ձեր ամբողջ քաղաքական հորիզոնը։ Իսկ Արցախի պահով արդեն գալիս է լրիվ քաղաքական կոլապսը։ Լրագրողը հարցնում է Արցախի մասին ու ուշադիր լսեք այս նախադասությունը։ Արցախը, Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը անկախ միավոր է միշտ եղել եւ Հայաստանի մաս չի կազմել։ Էսի նույն Նիկոլի ասածն է։ Բա այսօր ինչ խոսում են, ասում են բա Ղարաբաղը, բա Արցախը, բա Ղարաբաղը, բա Արցախը։ Բա նախորդ շրջանում էլ ինչ խոսել ենք, ասել ենք բա Ղարաբաղը, բա Արցախը, բա Ղարաբաղը, բա Արցախը, բա Ղարաբաղ, բա վերջում ինչ պարզվեց։ Ասում են հող ենք կորցրել։ Այդ հողը ինչով ա մերը եղել։ Ինչով ա մեր, մի հատ բացատրեք ինչով ա մերը եղել։ Ինչով, մի հատ բացատրեք ինչով, այնտեղ դպրոց ենք կառուցել, մանկապարտեզ ենք կառուցել, գործարան ենք կառուցել, ապրել ենք այնտեղ, բնակավայր ինչով ա մերը եղել։ Մերը չի եղել։ Մերը չի եղել։ Որ ասում են Ղարաբաղը մերն էր, այլևս մեր չի, սուտ ա դա։ Նարեկ, դու Նիկոլի մտքերին դեմ չես։ Ում եք ուզում խաբեք, թե իբր ընդդիմադիր եք։ Ինչ Նիկոլն ա ասում, նույնը դու ես ասում։ Էյանի ձեզ ընտրելով մարդիկ ի՞նչն են ինչի հետ փոխելու, կասես։ Մենակ դեմքն ա փոխվելու։ Հիմա համ դու, համ Նիկոլը, համ էլ մնացած ով կա ձեր խելքի, որ ասում է Արցախը Հայաստանի մաս չի եղել։ Թուղթ ու գրիչներդ վերցրեք ու նստեք դաս սովորելու։ Ուշադիր լսեք հիմա։ Արցախը հազարամյակներով եղել է հայկական քաղաքակրթական տարածք։ Հələ մեր թվարկությունից առաջ Տիգրան Մեծի ժամանակաշրջանում Արցախը մտնում էր Մեծ Հայքի կազմի մեջ։ Ստրաբոնը, Պլինիոս Ավագը, Պտղոմեոսը ու բազմաթիվ անտիկ աղբյուրներ արձանագրել են հայկական պետական ներկայությունը այդ տարածաշրջանում։ Հետո գալիս ենք 4-ից 5-րդ դարեր։ Արցախը հանդիսանում էր Մեծ Հայքի 15 նահանգներից մեկը, Արցախ նահանգը։ Ու այս ոչ թե քաղաքական կարծիքը, այլ պատմական դասագրքային փաստ, որը կամ լավ չեք սովորել, կամ էլ Նիկոլը թուրքից, դու էլ Կրեմլից վախում եք այդքանը ասեք։ Մի հատ բացեք 7-րդ դարի աշխարհացույցը։ 7-րդ դարի աշխարհացույցը հստակ արձանագրում է Արցախը որպես հայկական աշխարհագրաքաղաքական միավոր։ Միջնադարում աշխարհում իշխում էին հայկական մելիքությունները՝ Խաչենը, Դիզակը, Ջրաբերդը, Վարանդան, Գյուլիստանը։ Սրանք թղթի վրա նկարված միավորներ չէին, է։ Սրանք զինված, կազմակերպված հայկական իշխանություններ էին, որոնք պահում էին տարածաշրջանի հայկական ինքնությունը նույնիսկ օտար տիրապետությունների պայմաններում։ Էս գրեք ձեր մոտ, որ գոնե անգիր անեք հաջորդ հարցազրույցների համար, գրեք։ 1214 թվին կառուցվել է Գանձասարը, ոչ թե կովկասյան անորոշ մշակույթի հուշարձան։ Կառուցվել է հայկական առաքելական կենտրոն հայերեն արձանագրություններով, հայ իշխանական տոհմերով ու հայկական ճարտարապետությամբ։ Հետո գանք ռուսական կայսրության շրջան, երբ 1813 թվի Գյուլիստանի պայմանագիրը ու 1828 թվի Թուրքմենչայի պայմանագրերը տարածաշրջանը բերում են ռուսական կայսրության վերահսկողության տակ, բայց անգամ այդ ժամանակվա ռուսական փաստաթղթերում, որոնք մինչև հիմա էլ կան ու հիմա էլ նույն բանը արտագրվում է ամեն տարի, արձանագրված է, որ Արցախի բնակչության ճնշող մեծամասնությունը հայեր էին։ Ճիշտ է, Արցախ չի գրած, Նագորնի Ղարաբաղ է գրած, բայց դե 1893 թվի, ներողություն, 1897 թվի ռուսական կայսրության մարդահամարը փաստում է, որ Լեռնային Ղարաբաղի հիմնական բնակչությունը հայկական էր։ Հիմա գանք ամենակարևորին, խորհրդային ժամանակաշրջանին։ Ուշադիր լսեք, 1921 թվի հուլիսի 4-ին Կովկասյան բյուրոն սկզբում որոշում է Արցախը միացնել Հայաստանին։ Հաջորդ օրը, հուլիսի 5-ին, ուշադիր լսեք, Ստալինի քաղաքական ճնշման արդյունքում որոշումը փոխվում է ու Լեռնային Ղարաբաղը թողում են նորաստեղծ ու արհեստածին Ադրբեջանի ԽՍՀ կազմում ինքնավար մարզի կարգավիճակով։ Էսի մի հատ հետ տվեք, նորից լսեք, գրի առեք։ Ուստեղ ձեր համար ամենակարևոր միտքը ասեմ։ Արցախը Ադրբեջանին չի անցել պատմական կամ ժողովրդագրական հիմքով, անցել է մենակ բոլշևիկյան վարչական որոշմամբ։ Այսինքն, եթե ինչ-որ մեկը ասում է, որ Արցախը միշտ Ադրբեջանի մաս է եղել, ինքը կամ պատմություն չգիտի, կամ գիտակցաբար խեղաթյուրում է պատմությունը։ Հիմա դու էս երկուսից որ մեկն ես, էդ էլ դու քո մեջ գցի բռնի։ Հետո գալիս է արդեն նորագույն շրջանը, 1988 թվին Արցախի ժողովուրդը օգտագործելով ԽՍՀՄ օրենքները սկսում է ինքնորոշման գործընթաց։ 1991 թվի դեկտեմբերի 10-ին անցկացվում է անկախության հանրաքվե, բնակչության ճնշող մեծամասնությունը քվեարկում է անկախության օգտին։ Դրանից հետո ձևավորվում է Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը սեփական բանակով, պետական ինստիտուտներով, սահմաններով ու կառավարման համակարգով։ Համաձայն եմ, միջազգային ամբողջական ճանաչում չկար, բայց ասել, որ Արցախը Հայաստանի հետ կապ չի ունեցել, նշանակում է անտեսել հազարամյակների պատմությունը, մշակույթը, ժողովրդագրությունը, պատերազմները, պետական կապերը ու ազգային ինքնությունը։ Արցախը պարզապես տարածք չէր, Արցախը հայ ժողովրդի անվտանգության արևելյան ամրոցներից էր, հայկական ռազմական, մշակութային ու քաղաքակրթական հենակետ էր։ Ու երբ հեռու Իրանից քաղաքական գործիչը մի նախադասությամբ փորձում է ամբողջ այս պատմությունը վերածել չակերտավոր անկախ միավորի, արդեն խնդիրը անգրագիտությունը չի, խնդիրը ազգային քաղաքական մտածողության աղքատությունն է։ Էս խելքով եք փոփոխություն բերում, էդ ի՞նչն եք փոփոխելու որ։ Դուք սկի տարրական պատմություն չգիտեք ու ազգային արժեքների խորքային պատկերացում չունեք, էդ ի՞նչ փոփոխություն եք բերելու։ Կամ Արցախից մի բան էլ հիշեցի, էդ էլ ասեմ, էդ էլ գրեք, որ ավելի լավ հիշեք։ Բոլորիդ համար ամենատպավորիչ Ստեփանակերտը, որ բռնիկ դրիք 26 կոմիսարներից մեկի անունով, ով Բաքվում էր աշխատում ու Բաքվի համար։ Հետն էլ ամեն անգամ, ամեն հարմար առիթով ուրանում էր ցանկացած տեսակի հայերի հանդեպ իրականացված սպանդ ու ցեղասպանություն։ Հարցը էդ չի։ Մի հատ նայեք Ստեփանակերտից առաջ ոնց ա եղել այդ քաղաքի անունը, հայկական անունը։ Կոչվել ա Վարարակն։ Գիտեք որ թվից։ 490, 1490 չէ, ուղղակի 490։ Էդ էլ է ձեր գրառումների մեջ ավելացնեք, որ միշտ հիշեք, Արցախը հայկական եղել ա, կա ու կլնի։ Ու մի բան էլ ասեմ, լավ իմացեք, երբ տարածքները ազատագրվում են, այդտեղ թափվում է նաև մեր ազգի անունը։ Իսկ արյունով գծված սահմանը հազար հատ թուղթ ու պայմանագիր արժի։ Որ տարածքը վերցրել ես չվաճառված պատերազմով, դա քոնն է։ Ու դրա արժեքը որոշում են ոչ թե դիվանագիտական ժպիտները կամ քո ու Նիկոլի հարցազրույցներն ու դատարկ քաղաքական թեզերը, այլ այն տղեկի գերեզմանները, ովքեր այդ հողի համար կյանք են տվել։ Պատմության մեջ ոչ մի ազգ իր հայրենիքը ՄԱԿ-ի բուկլետներով չի պահել։ Պահել են արյունով, կամքով, բանակով ու վճռականությամբ, որտեւ քարտեզները գծվում են սեղանների վրա, բայց իրական սահմանները որոշվում են այն պահին, երբ ինչ որ ժողովուրդ պատրաստ է մեռնի այդ հողի համար։ Ու եթե մի հողի վրա հայ զինվորի արյուն կա, հայ ընտանիքի հիշողություն կա, հայկական եկեղեցի կա, հայոց պատմություն կա, ուրեմն այդ արդեն լոկ տարածք չի, այդ արդեն հայ ազգային արժանապատվության հատված է։ Իսկ այն ազգերը, որոնք սկսում են իրենց արյունով պահած հողերին վերաբերվել որպես ժամանակավոր բեռի, վաղ թե ուշ կորցնում են ոչ միայն տարածքները, այլ նաև սեփական ողնաշարը։ Ուրեմն խնդիրը մենակ քաղաքականությունը չի, խնդիրը ազգային հիշողության միտումնավոր թուլացումն է, որով համ դուք եք զբաղվում, համ ձեր մյուս ընդդիմադիրները, համ էլ Նիկոլը։ Որտեւ հողը զուտ հեկտար չի, հողը երբեմն դառնում է ժողովրդի կամքի, արժանապատվության ու ինքնապաշտպանության գինը։ Ու դու, որ ասում ես Արցախը հայկական չի եղել, դու փաստացի ուրացար մեր տղեքի Արցախում թափած արյունն ու գերեզմանները, ու չփորձես հանկարծ ասես, որ այդ ընդամենը անհաջող ձևակերպում էր։ Այդ անհաջող ձևակերպում չէր, այդ պետական ու ազգային մտածողության միտումնավոր փլուզում էր, որտեւ այդ նախադասությամբ դու անգամ չես փորձում պաշտպանել հայկական սուբյեկտությունը Արցախի հարցում։ Դու բառացիորեն կրկնում ես այն կոնստրուկցիան, որով տարիներով միջազգային հարթակներում Հայաստանը ինքը իրան դուրս էր դնում գործընթացից։ Այսինքն դու էլ քո ուժեղ Հայաստանով, Քոչարյանն էլ, Սերժն էլ, Նիկոլն էլ նույնն եք, որպես հակահայկական ու ապազգային համակարգի քաղաքական արտադրանք։ Կարաս փաստերով հակադարձես, փորձի։ Կամ խիզախություն ու այդ ուժեղ բառը սիրում ես, ուժեղություն արտահայտելու ավելի լավ տարբերակ առաջարկեմ։ Ուղիղ եթերով բանավիճելու հրավերս ընդունի, հրավիրում եմ։ 99% համոզված եմ, որ ամեն կերպ խույս ես տալու, խորշելու ու փախնելու ես իմ այդ բանավեճից։ Ապացուցի, որ սխալվում եմ, ապացուցի, որ ուժեղ ես։ Էս հանրային մարտահրավեր ա ու լռությանդ արդեն քո աջակիցներն էլ են գնահատական տալու, նենց որ տենանք ինչքան ես ուժեղ։ Հիմա, հայերի ջան, մի կարևոր հատված էլ էս մեր ուժեղ աղբոր ասածից։ Ասում է, մենք պետք է առերեսվենք իրականությանը։ Հայաստանի քաղաքական դաշտում էս արդեն դառել է պարտության նորաձև բառ։ Ամեն անգամ, երբ ասում են իրականությանը առերեսվենք, 90% դեպքերում դրանից հետո գալիս է հերթական հրաժարումը։ Հրաժարում պատմությունից, հրաժարում իրավունքից, հրաժարում ուժից ու հրաժարում ազգային նպատակներից։ Եկեք մի հատ բան հասկանանք։ Իրականությունը մենակ այն չի, ինչ ունես այսօր։ Իրականությունը նաև այն է, թե դու ինչ կառուցելու կամք ունես վաղը։ Եթե բոլոր ազգերը մտածեին մենակ տվյալ պահի ուժերի հարաբերակցությամբ, աշխարհում ոչ մի ազատագրական պայքար երբեք տեղի չէր ունենա։ Հետո գալիս է այս ամբողջ հարցազրույցի ամենադատարկ ձևակերպումներից մեկը։ Ասում է՝ մենք երկարաժամկետ արդարության կողմնակից ենք։ Արա, ախր էս ոչ թե քաղաքական միտք է, այլ մշուշ։ Ի՞նչ է նշանակում երկարաժամկետ արդարություն։ 100 տարի սպասել, 150 տարի հիշել, ամեն ապրիլի 24-ին սև նկար դնել Facebook-ում, թե Թուրքիայից բարոյական խոստովանություն աղաչել։ Պետությունները արդարության կողմնակից չեն ելնում, պետությունները ունենում են շահեր, ռազմավարություն, ուժ, նպատակներ ու դրանք առաջ տանելու մեխանիզմներ։ Իսկ սրանց ամբողջ քաղաքականությունը հանգում է մի բանի. Թուրքիան պետք է ընդունի մեղքը։ Լավ, ընդունեց։ Եթե ուրիշ պահանջներ կամ պատժամիջոցներ չունես, է հետո։ Եթե բացի բանավոր ճանաչելուց ուրիշ գործողություն չկա, ոչ հողերի վերադարձ, ոչ փոխհատուցում։ Մի հատ կասես հասկանանք ինչն է փոխվում աշխարհաքաղաքական իմաստով, ուր է ձեր պետական դոկտրինը, ուր է ձեր ազգային ռազմավարությունը, ուր է ձեր ուժի կոնցեպտը, չկա, որովհետև ամբողջ խոսույթը կառուցված է ոչ թե ապագա կառուցելու, այլ բարոյական վիրավորանքի շուրջ պտտվելու վրա։ Ասում ես, պետք է ցույց տանք, որ մեր հետ չի կարելի ցեղասպանության լեզվով խոսալ, ու քո լրիվ տրամաբանությունը հիմնված է նրա վրա, որ իրանք հետո վտանգ կզգան, որ կարող է մենք մեզ նեղացած պահենք, դրանից ելնելով իրանք ճանաչեն, որ մեղավոր են։ Է հա, տենց հա կարան ցեղասպանեն ճանաչեն, ցեղասպանեն ճանաչեն, եթե ուրիշ պահանջ կամ պատժամիջոց չունես, այդ իրանց ճանաչելով ես իրանց սպառնում, որ էլ չցեղասպանեն, հա։ Էն էլ այն դեպքում, որ ոչ մի ճնշող մեխանիզմներ չես առաջարկում, այսինքն քո ամբողջ հույսը զուտ իրանց կամքի վրա է, կճանաչեն թե չէ։ Իսկ կարան համ չճանաչեն, համ էլի ցեղասպանեն։ Իհարկե կարան։ Բայց այդ ժամանակ ի՞նչ ես անելու։ Ասելու ես դե որ տենց ա, հեսա նայեք ոնց ենք մի 100 տարի էլ երգեր գրում, հա։ Էս չեմ հասկանում, դուք եք աննորմալ, թե ժողովրդին եք դրել գժի տեղ։ Եթե վախում եք հստակ դիրքորոշումներից, ո՞ւր եք ախր մտնում քաղաքականություն։ Էդ էլ հերիք չի, մի հատ էլ ուզում եք երկրի ղեկավար դառնաք։ Հայ ժողովուրդը պետք է հասկանա, որ արդեն վաղուց ժամանակն է, որ Հայաստանի ղեկավար դառնա այն ուժը, ով իրոք վախ է ներշնչում թշնամիներին ու չի վախում ազգի շահերը պաշտպանող ու ազգի պատիվը բարձր պահող ծրագրերից ու քայլերից, ով չունի արտաքին կառավարման կենտրոններ, որտեղից իրան կարան մի բան արգելեն կամ թույլ տան։ Լավ, ինչքան կարելի է մի բառախաղի վարպետին փոխել մյուսով, չեք հոգնել հələ։ Կամ հələ հոգնելը մի կողմ, չի ցավում։ Ինչքան կարելի է, լավ։ Էս պետություն ա, թե մանկապարտեզ։ Այսքան խոսած գոնե մի անգամ չասես Թուրքիան պատասխանատվություն է կրելու, կամ Հայաստանի անվտանգային ճարտարապետությունը փոխվելու է, կամ ասենք տարածաշրջանում ուժային հավասարակշռություն ենք կառուցելու, կամ ասենք, չգիտեմ, պատժելու կարողություն ենք ձևավորելու։ Փոխարենը անընդհատ ասում է թուրքերը թող ընդունեն, թուրքերը թող խոսան, թուրքերը թող հասկանան։ Կարող է գիտես աշխարհաքաղաքականությունը հոգեբանական թերապիա է։ Պետությունները գոյատևում են ոչ թե այն պատճառով, որ իրանց ցավը հասկացել են, այլ որտեվ իրանց ուժը հաշվի են առել։ Ու հիմա եթե այս ամբողջ հարցազրույցը մի նախադասությամբ ասենք, ստացվում է, որ Արևմտյան Հայաստանը մեր հայրենիքն է, բայց մենք ոչ մի բան չենք պահանջում։ Արցախը մերը չէր, բայց ցավում ենք։ Ցեղասպանությունը եղել է, բայց հարաբերությունները կարան շարունակվեն ու Թուրքիան մեղավոր է, բայց մենք մենակ ուզում ենք, որ Թուրքիան ընդունի, որ ինքը մեղավոր է։ Այս ոչ թե փոփոխություն բերող ուժ է կամ նոր քաղաքականություն, այլ նույն Նիկոլի պարտության փիլիսոփայությունն է, ուղղակի սիրուն բառերով փաթեթավորված։ Ու հայեր ջան, ես ձեզ ուղղակի խնդրում եմ, կամքի ուժ ունեցեք այնքան, որ տենաք ու հասկանաք, որ եթե ազգի ամբողջ քաղաքական հորիզոնը սահմանափակվում է մենակ նրանով, որ թշնամին մի օր բարոյապես ընդունի իր մեղքը, ուրեմն այդ ազգը վաղ թե ուշ սկսում է ապրել ուրիշների խղճի հաշվին, իսկ պատմության մեջ ուրիշների խղճի հաշվին ոչ մի ազգ երկար չի գոյատևել։ Ու հիշացնեմ մի հատ պարզագույն ճշմարտություն, որ ելքը մենակ լույսի բանակի հետ է։ Ինչքան շուտ բոլորդ սա հասկանաք, այնքան քիչ կունենաք կորուստ, հիասթափություն ու խայտառակություն։ Պարոն Կարապետյան, մի հարց էլի, օրինակ նայեք, ընդդիմադիր ուժերը հիմնականում իշխանության ինչ մեղադրում, ասում են մոռացության եք մատնում Արցախի հարցը, բայց մի կողմից երբ որ թեզերը լսում ենք, որևէ ուժ որպես այդպիսին կոնկրետ ընդդիմադիր նկատի ունեմ, կոնկրետ տեսլական չի ներկայացնում, թե Արցախի հետ կապված ինչ է պատկերացնում, ինչ է լինելու։ Le plein d'économie, c'est Ինչ է լինելու, ո՞րն է սրա պատճառը։ Այստեղ արդեն մինչև Նարեկի պատասխանը լսելը մի հատ կանգ առնենք հենց լրագրողի հարցի վրա, որտեվ երբեմն ամբողջ համակարգը բացահայտվում է ոչ թե պատասխանի, այլ հարցի մեջ։ Լրագրողը ասում է, ընդդիմադիր ուժերը խոսում են Արցախի մասին, բայց որևէ կոնկրետ տեսլական չեն ներկայացնում, թե ինչ ա լինելու Արցախի հետ։ Հիմա ես ուզում եմ մի հատ շատ ուղիղ հարց տամ, էլի, դուք քոռ եք, թե խուլ։ Այս արդեն հռետորական հարց էլ չի, որտեվ Լույսի բանակը Արցախի վերաբերյալ խոսացել է տասնյակ ձևաչափերով, հարցազրույցներով, վիդեոներով, քաղաքական ելույթներով, հանրային հայտարարություններով, մեր կայքի քաղաքական ծրագրերով, ռազմավարական մոտեցումներով ու անգամ ճանապարհային քարտեզներով։ Ընդ որում ոչ թե ընդհանուր կվերադարձնենք, մենք գիտենք ոնց, այս դատարկ մակարդակի կարգախոսներով չի, որ արտահայտվել ենք, այլ կոնկրետ գաղափարական, անվտանգային, պետական ու ռազմավարական կոնցեպտներով։ Այսինքն, ստեղ արդեն երկու տարբերակ կա, կամ դուք պրոֆեսիոնալ անտարբերության մակարդակի եք հասել, կամ ձեզ հստակ հրահանգված է Լույսի բանակը քաղաքական դաշտում չնկատել։ Երրորդ տարբերակ ուղղակի գոյություն չունի։ Ու այս արդեն պատահականություն չի, այս համակարգը, որին ծառայելու են անցել արդեն լրագրողները։ Նայեք ինչ է կատարվում Հայաստանի մեդիա դաշտում։ Մի հատ լրատվականները նայեք։ Տարիներով նույն դեմքերը, նույն չակերտավոր ընդդիմադիրները, նույն չակերտավոր փրկիչները, այսինքն միշտ նույն փակ շրջանառությունը։ Մի քանի լրագրողի հանած, մնացած բոլորը առանց բացառության այս հակահայկական համակարգի ծառայող են։ Մեկը պատկանում է Նիկոլի տեղեկատվական համակարգին, կամ բացահայտ կամ թաքնված, նույն ձևով կամ բացահայտ կամ թաքնված մյուսը Սերժի, մյուսը Քոչարյանի, այն մյուսն էլ հերթական օլիգարխիկ կենտրոնի։ Բայց երբ հայտնվում է ուժ, տվյալ դեպքում Լույսի բանակը, որը դուրս է այս ամբողջ բեմականացված համակարգից, հանկարծ սկսվում է կոլեկտիվ կուրությունը։ Չեն տենում, չեն լսում, չեն հրավիրում, չեն արձագանքում ու չեն քննարկում։ Հետո էլ կանգնում տեսախցիկի առաջ, ասում են՝ տեսլական չենք լսել։ Լուրջ։ Հայր ջան, բոլորդ ուղղակի պարտավոր եք հստակ հասկանալ մի բան, որ Հայաստանի քաղաքական մեդիա լրատվական դաշտի մեծ մասը վաղուց դադարել է տեղեկատվական ոլորտ լինելուց։ Էս բեմ է, բեմ, որտեղ բոլոր դերերը վաղուց բաժանված են։ Մեկը խաղում է իշխանություն, մյուսը խաղում է ընդդիմություն, մյուսը խաղում է վրդովված վերլուծաբան, այն մյուսն էլ խաղում է չակերտավոր ազգային փրկիչ։ Բայց երբ հայտնվում է մի ուժ, այո, մենք, որը չի տեղավորվում այս կապիկ սցենարի մեջ, ամբողջ համակարգը սկսում է գործել նույն ռեֆլեքսով, ձևացնում են իբր տվյալ ուժը գոյություն չունի։ Հետո էլ զարմանում են, թե ոնց է հասարակությունը սկսել չվստահել լրատվական համակարգին, որովհետև ժողովուրդը արդեն տենում է ձեր անորակ բեմադրությունը։ Ու էդ էլ ասեմ, իմանաք, սրանք այն նույն լրագրողներն են, որոնք ապրիլի 24-ին շարքային քաղաքացիներից մինչև ամենատարբեր քաղաքական դեմքեր Ծիծեռնակաբերդի հուշահամալիրի մոտ վազվզում էին հարցազրույց վերցնելու բառացիորեն բոլորից, ու այդ այն դեպքում, որ կոնկրետ 2026 թվի ապրիլի 24-ը կայացավ բացառապես միայն Լույսի բանակի շնորհիվ։ Ով ուզում է հերքի, ով ուզում է պատկերացնի, ով ուզում է հավատա, չհավատա, ուզում է գլուխները պատին տան, պատն էլ գլխին, դա փաստ է ու իրականություն։ Ու ով լրագրող կոչվածը պետք է դա հստակ իմանար, բայց արի ու տես, իրանք մեզ չեն նկատում։ Մենք մեր այդ մեծ պաստառով կանգնած էինք անմիջապես լրագրողների կողքը, բայց իրանք Լույսի բանակին չակերտավոր չեն նկատում։ Ինչա, պետք է ասեն չտեսանք, թե պետք է ասեն չճանաչեցինք։ Էս արդեն խնդալու էլ չի, էս քաղաքական ինֆորմացիոն սանիտարիա է։ Էս այն պահն է, երբ համակարգը փորձում է հանրային ուշադրությունից մեկուսացնել ցանկացած ուժ, որը սպառնում է ամբողջ բեմականացված հավասարակշռությանը։ Դրա համար, հայեր ջան, իմ ամեն մի ուղերձ, մանավանդ հենց էս, պետք է անխնա տարածեք ու տենց այնքան, մինչև սրանք բոլորն էլ հասկանան, որ արդեն իրանք են մնում մութ անկյունում, ու դա շուտով կլինի։ Ու իմացեք ամենակարևոր իրականությունը, երբ քաղաքական դաշտում իրական այլընտրանքը սկսում են լռեցնել ոչ թե բանավեճով կամ դատելով կամ չգիտեմ ինչով, այլ անտեսելով, այդ արդեն նշանակում է, որ համակարգը վախեցած է, որովհետև ուժեղ գաղափարից ամենաշատը վախում են ոչ թե հակադարձելով, այլ ձևացնելով, թե այդ գաղափարը կարող ուժը գոյություն չունի։ Այս աշխարհի բոլոր փակ քաղաքական համակարգերի դասական մեխանիզմն է։ Ու գիտեք ինչն է ամենահետաքրքիրը, եթե Լույսի բանակը աննշան ուժ լիներ, այսքան համակարգված լռություն չէր լինի։ Իսկ երբ տարբեր բևեռների մեդիաները միաժամանակ սկսում են քեզ չակերտավոր չնկատել, այդ արդեն ինքնին քաղաքական ցուցիչ է, որտեվ տարբեր ճամբարների մեջ ամենահեշտ համաձայնությունը ելնում է մի հարցում՝ չթողել համակարգից դուրս գտնվող ուժը բնական ձևով աճի։ Ու սրանց այս լռությունը, այս համատարած չնկատելը արդեն այնքան է մեծացել, որ ավտոմատ դառնում է բարձր ճիչ լույսի բանակի մասին։ Ու հիմա, հայեր ջան, դուք ինքներդ ձեզ հարց տվեք, եթե տարիներով նույն դեմքերն են պտտվում այդ նույն ալիքներով, եթե նույն մեդիաներն են որոշում ով կա իրենց համար նկատելի ու ով չկա, եթե իրական ծրագրերը անտեսվում են, իսկ դատարկ խոսակցությունները ժամերով եթեր են ստանում, ապա միգուցե այն, ինչը դուք տենում եք որպես քաղաքական պայքար, իրականում շատ դեպքերում պարզապես լավ կազմակերպված ներկայացում է։ Ու սրանց համար ամենավտանգավոր պահը այն է, որ ժողովուրդը սկսում է հասկանալ, որ բեմի վրա իրար քրֆող դերասանները հաճախ նույն բեմադրիչի տակ են աշխատում։ Հիմա եկեք լսենք այս քաղաքականապես կույր ու անտեղյակ լրագրողի հարցին Նարեկը ոնց է պատասխանում։ Տեսլականը, ես ձեզ ասեմ, քանի որ 8 տարվա ընթացքում Արցախի հայերի իրավունքների կարգավիճակի քննարկումները իջել է միայն վերադարձի իրավունքի մակարդակի, մեր երկրի, մեր ժողովրդի հիմնական նկրտումը, որ հայերը իրավունք ունեն իրենց հայրենիք վերադառնան այս պահին։ Եւ նաեւ երկրորդ հարցը արցախահայերի համար ապահովել Հայաստանում ապահով բնակություն, տների հետ կապված խնդիրը լուծել արցախահայերի, բայց պետք է հիշենք մի կարևոր բան՝ երկարաժամկետ մեզ պետք է ունենալ ուժեղ երկիր, որպեսզի այս տարածաշրջանում քամիների, այս բազմակի քամիներով անցնող բարդ տարածաշրջանում մենք կարողանանք երկարաժամկետ լինենք գործոն, գործոն լինելու հնարավորություն ունենք։ Աշխարհում շատ են օրինակները, որ փոքր երկրները ավելի լավ կազմակերպելով դարձել են գործոն եւ դարձել են տարածաշրջանում խաղաղություն։ Renforcez la visibilité de votre maison de vacances avec piscine. Հենց առաջին նախադասությունից ամբողջ ողբերգությունը երևում է։ Ասում է 8 տարվա ընթացքում Արցախի հայերի իրավունքների քննարկումները իջել են մենակ վերադարձի իրավունքի մակարդակի։ Իջել են, Նարեկ։ Նոր դու էիր ասում, որ արցախցիները պետք է վերադառնան ու ոչ մի տարածքային նկրտում չունես։ Ես չեմ հասկանում, այս տղեն ինքը իրան լսում է, թե պայտակ մտքին ինչ գալիս է ասում է։ Նոր ինքն էր ասում, որ իրենց ծրագրում մենակ արցախցիների վերադարձն է։ Հիմա էլ ասում է այդ իջած մակարդակը։ Ապեր դու գոնե խաբար ես, որ հայազգը իջած մակարդակից տեղյակ է ու ուզում է բարձրանա։ Դու էլ ուզում ես գաս իշխանության այդ նույն իջած մակարդակով, դրա անունն եք դրել, որ փոփոխություն եք բերում։ Այս լրիվ խարաբեղած չենջ է, որտեղ 100 դոլարը փոխում ես ուրիշ 100 դոլարով, այն որ մենակ սերիան է ուրիշ, կամ ավելի վատ, տեսել եք, որ լիստում 10,000 դրամով 1000 դրամանոց են ծախում, տեսած կլնեք։ Այն որ հարցնում ես ինչի համար ես 1000 դրամանոցը վաճառում 10,000 դրամով, ասում է խերով 1000-նոց է փող ա բերում։ Այո, իրան փող ա բերում, որտեվ առնողը տգետ է։ Հիմա ինչ, դառնանք 10,000 դրամով 1000 դրամանոց առնող։ Իսկ այս դեպքում այս մարդկանց ձեն տալը, թե իրենց, թե Նիկոլին համարը նույն բանն է։ Կամ լավ, որ ասում ես արցախահայերի իրավունքների քննարկումները իջել են մենակ վերադարձի մակարդակի, բա դուք ո՞ւր էիք այդ ընթացքում։ Դուք էլ եք նույն քաղաքական դաշտի մաս եղել, նույն մեդիա համակարգի, նույն չակերտավոր ազգային խոսույթի, նույն կեղծ ընդդիմադիր թատրոնի, հիմա կանգնել փաստ արձանագրել, որ նշաձողը իջել է, բայց չասել ով իջացրեց, ինչի իջացրեց, ովքեր լռեցին ու ովքեր հարմարվեցին, այս արդեն վերլուծություն չի, այս պատասխանատվությունից խուսափում է։ Ասում է մեր հիմնական նկրտումը, որ հայերը իրավունք ունենան վերադառնալու իրենց հայրենիք։ Երբ ամբողջ ազգային հարցը հասցվում է մենակ վերադարձի իրավունքին, դու արդեն ընդունել ես պարտության նոր սահմանումը, դու արդեն ընդունել ես, որ Արցախը Ադրբեջան է։ Ոչ մի արմատական հիմնական փոփոխություն չկա։ Վառ օրինակը գիտեք որն է։ Բոլորը Նիկոլին դեմ են, ուզում են նոր ուժ, ինչի համար, որովհետև Նիկոլը ասում է Արարատը մերը չի, Արցախը Ադրբեջան։ Ճիշտ է։ Ընտրում են նոր ուժ։ Նոր ուժը այսօր ի հայտ է գալի Ուժեղ Հայաստան անունով։ Ընտրություն է, կամ Նիկոլ, կամ Սամվել Կարապետյան։ Ինչ է ասում Սամվել Կարապետյանի համ բարեկամ, համ թիմակից Նարեկ Կարապետյանը։ Ասում է մենք հարևան պետությունների հանդեպ ոչ մի տարածքային նկրտումներ չունենք։ Ինչ է ստացվում։ Համակարգը չմնաց նույնը։ Այսինքն, եթե դուք դժգոհ եք, որ Նիկոլը Արարատը ճանաչում է Թուրքիա, Թուրքիա, ոչ թե Արևմտյան Հայաստան, Արցախն էլ Ադրբեջան։ Խնդրում եմ, որևէ մեկը կարա ասի տարբերությունը Նիկոլի քաղաքական դիրքորոշման ու ուժեղ Հայաստան կոչվածի, եթե երկուսն էլ ասում են, որ նկրտում չունենք։ Այսինքն, եթե չունես, դու չես ճանաչում դա հայկական։ Ու ինչն է հաստատում այն, որ նույն ուժեղ Հայաստանը Արցախը ճանաչում է Ադրբեջան։ Մենակ այն, որ նույն Նարեկ Կարապետյանը ասում է, արցախցիները կվերադառնան Արցախ Ադրբեջանի անձնագրերի ներքո։ Այսինքն, ինչ է, ես ասում եմ, ես գար, դուք բոլորով գայլ։ Ես չեմ հասկանում։ Ադրբեջանի անձնագրերի ներքո գնալ Արցախ չեղավ, որ Արցախը Ադրբեջանը, արցախցին ուղղակի այնտեղի բնակիչ եղավ։ Հիմա որևէ մեկը կարա ինձ ասի տարբերությունը։ Բառերի շարադրանքի մեջ է ընդամենը։ Էս այլևս հայրենասիրություն չի, էս հումանիտար խնդրի լեզու է, ու էս է Հայաստանի քաղաքական դասի ամբողջ անկումը։ Արցախը այլևս չեն ներկայացնում որպես ազգային, քաղաքական, անվտանգային հարց, այլ ներկայացնում են որպես տեղահանված մարդկանց սոցիալական խնդիր։ Այսինքն մեծագույն ազգային ողբերգությունը կամաց-կամաց վերածում են փախստականի թեմայի։ Էս ոչ այլ ինչ է, քան համակարգով ստեղծված ուժերի մեջ պայմանավորված ազգային գիտակցության միտումնավոր դեգրադացիա։ Ասում է, պետք է Հայաստանում ապահով բնակություն եւ տների հարց լուծել արցախահայերի համար։ Լավ, բնականաբար մարդիկ պետք է բնակարան ունենան, էս նույնիսկ քննարկման հարց չի, բայց խնդիրը գիտեք որն է, երբ ամբողջ քաղաքական խոսույթը սկսում է պտտվել մենակ բնակարանների շուրջ, դու հերթական անգամ ազգային հարցը իջացնում ես սոցիալական ադապտացիայի մակարդակի։ Ու ստեղ ամենասարսափելին այն է, որ նույնիսկ խոսքի ենթագիտակցության մեջ այլևս չկա վերադարձի ռազմավարություն որպես ուժային քաղաքական գործընթաց։ Կա մենակ գոյատևման ադմինիստրացիա, այսինքն ոչ թե ինչպես վերականգնել հայկական գործոնը Արցախում, այլ ինչպես ինտեգրել պարտության հետևանքները։ Ու հիմա գալիս է արդեն դասական քաղաքական կախարդանքը։ Էս Նարեկն ասում է, երկարաժամկետ մեզ պետք է ուժեղ երկիր։ Ու հենց տեղ ժողովուրդը պետք է սովորի տարբերել գաղափարը լոզունգից, որովհետև ուժեղ երկիր ա պետք, կարա ասի ցանկացած մարդ։ Հարցը այն է, թե ինչ է ձեր ուժի մոդելը, որն է ձեր դոկտրինը, ձեր ռազմավարությունը, ձեր ժողովրդագրական քաղաքականությունն ու ձեր հակաթուրքական զսպման համակարգը։ Չկա։ Կա ընդամենը սիրուն նախադասություն՝ պետք է ուժեղ երկիր։ Էս էլ նույն մակարդակն է, ոնց որ ասես պետք է լավ ապրել։ Հետո ասում է, պետք է տարածաշրջանում գործոն լինենք։ Լավ, բայց ինչ գործոն։ Տնտեսական, ռազմական։ Ինչ գործոն՝ տնտեսական, ռազմական, թե տեխնոլոգիական, միգուցե դիվանագիտական, հետախուզական, էներգետիկ, թե քաղաքակրթական։ Մենակ չասես էլի այդ լրիվ իրար հետ, որտեվ գործոն բառը քաղաքականության մեջ ամենասիրելի մշուշային բառերից մեկն է։ Բոլորը սիրում են ասել պետք է գործոն դառնանք, բայց երբ հարցնում ես ոնց, սկսվում են ընդհանուր դատարկություններ։ Ու ամենաբոցը վերջում է, որ ասում է փոքր երկրները լավ կազմակերպվելով դառել են տարածաշրջանում խաղաղության հիմնական թելադրող։ Նարեկ, խաղաղության թելադրող։ Ես հասկանում եմ, որ ամբողջ կյանքդ էս տարածաշրջանից դուրս ես ապրել ու գաղափար անգամ չունես էս տարածաշրջանի կարգ ու կանոնից։ Դրա համար էդ էլ սովորացնեմ։ Ուրեմն իմացի, որ էս տարածաշրջանում խաղաղությունը չեն թելադրում լավ պուպուշ մարդկանցով, թելադրում են ուժով։ Էս տարածաշրջանում խաղաղության իրական լեզուն ուժերի հավասարակշռությունն է։ Ու ով էսքանը չի հասկանում, ինքը վաղ թե ուշ սկսում է այդ խաղաղությունը մուրալ։ Էդ միշտ իմացի ու հիշի, որ պետությունները պահվում են ուժի կազմակերպմամբ։ Էսքանը չհասկանալուդ պատճառով է, որ Արցախի հարցը վերածել եք բնակարանային ծրագրի, ազգային պայքարը վերադարձի իրավունքի կամ 0% հարկի, ուժեղ պետությունը սիրուն լոզունգի, իսկ տարածաշրջանային քաղաքականությունը մշուշոտ գործոն բառի։ Դրա համար էլ ժողովուրդը այլևս հավատ չունի քաղաքական խոսքի հանդեպ, որտեվ ժողովուրդը անգամ ենթագիտակցորեն զգում է մի բան. երբ քաղաքական միտքը կորցնում է ուժի լեզուն, այդ միտքը սկսում է խոսալ մենակ պարտության հետևանքների կառավարման մասին։ Ու հիմա եկեք այս ամեն ինչը բերենք մի կետի։ Ես այսօր քննարկեցի ոչ թե մենակ Նարեկի հարցազրույցը, այլ ձեզ բացեի բաց ցույց տվեցի մի ամբողջ քաղաքական մտածողության անատոմիա։ Մտածողություն, որտեղ պահանջատիրությունը կա առանց ուժի, պատմությունը կա առանց կամքի, հայրենասիրությունը կա առանց պատասխան հարվածի դոկտրինի, ու ազգային խոսքը կա առանց ազգային վերածննդի ծրագրի։ Մի ամբողջ համակարգ, որը ժողովրդին տարիներով սովորացրել է կամ հանձնվել, կամ անվերջ ողբալ։ Մեկը ասում է մոռացեք ամեն ինչ ու խաղաղ ապրեք, մյուսը ասում է չմոռանաք, բայց համակերպվեք ու երկար պահանջեք։ Երկուսն էլ շրջանցում են գլխավոր հարցը՝ ոնց կառուցել նենց Հայաստան, որի հետ այլևս ոչ ոք չի համարձակվի խոսալ ուժի լեզվով։ Ստեղ ա մեր ու էս բոլորի ամբողջ տարբերությունը։ Լույսի բանակը չի եկել դառնալու էս քաղաքական կրկեսի հերթական դերասան։ Մենք չենք եկել դառնալու մի քիչ ավելի հայրենասեր ընդդիմություն։ Լույսի բանակը չի եկել ժողովրդի ցավը վերածելու քաղաքական բիզնեսի։ Մենք ասում ենք մի բան, ինչը էս համակարգը վախում ա նույնիսկ արտաբերի։ Հայ ազգը պետք է վերադառնա ուժի քաղաքականությանը, ոչ թե մենակ հիշողության, ոչ թե մենակ ողբի, ոչ թե մենակ բարոյական ճշմարտության,